Մեր շրջանում ամենաարդիական խնդիրը խմելու ջրի չլուծված հարցն է, որը մինչ օրս անհանգստացնում է շատերին։ Քաղաքի որոշ հատվածներում ջուրը մշտապես գալիս է, իսկ որոշ մասերում սահմանափակ գրաֆիկով։ Ջուրն է հայմիցը մեր ընթացքում չէ, ջուրը նորմալ է, մեր այդի կարնֆա, այդի քարտոլի ջայլու մոմենտներում մեկ-մեկ կադրինգ է, նույն այդի խնչելու մոմենտով է, մեր լավ է, նորմալ է։ Իսկ հարևաններից լսել եք բողոք, ասենք ջրի պահով։ Երբ ընդհանուր այդ ման, ասենք հարևը գալյուրը խոմեիմիս չի բանին, կեչնակը նորից շատնակը, նու բադայի լոր ասենք դե գադրիլին, նու որվա ընթացքում նորից միատ ձելին։ Հա դե դիք խո, մեիմիս չի էլ նա։ Ջուր չունինք, հայմի ինքերը կարնեմ, առաջ լավերու ես կպայինք, իշով կերթան ջուր կբերինք, հիմի ջուր ես չունինք։ Հայմի տները պտտին թող աշեն, ջուր ունիք չէ ունի, թող կամիսի ամ ճամփինել, այդ տները պտտսնեն ժողովրդին։ Այսինքն ջուր չունեք ռեժիմով է, թե ընդհանրապես չեք ապրում։ Ջուր ընդհանրապես չկա, գեղը ընդհանրապես ջուր չկա, հայմի արի սաղ ինքը կես մելան ջուր չկա։ Որ գյուղից եք? Սաթխացի, չունինք հեր, փաստացի չունինք, ինքերը կարնենք, ես ամ բերեմ կլա։ Գեղերը պետատեք, նկարեք, թե ամոց չէ, հիմի վեր տարն ենք հասնեմ։ Սերին խենտինեմ միշտ անգան ղոջեպեք թաղամասը, կրնամսյուր պավական ջերի խենտիր ունեցել է, եսօր մեկ չիմ լավացել ես մոտիկ տարիները։ Այսինքն ոչ թե մոտիկ, այլ այս տարի, ոչինչ, օրվա մեջ մի 4-5 ժամ կրնակ ունենա, մեկ առավոտ կուկա, մեկը միրգունը կուկա, չիրեմ, ժամը մեր գուսկետր են կուտան, ինչ-որ ստաբիլ չի են միասնեք, խարնի ենք է, վիվ խարնե չիրեմ, թե չէ հետման տանելու է, բայց կրնա ավելի լավ է լինա, որովհետև ջավախ երկիրը ջերի երկիր է, սարեր իշկան ջուր կա, ասված գիտե, մենք էլ լավ գիտենք, որ շատ-շատ ջուր կա, բայց օգտագործել չենք կնա լարյությամբ։ Գոնե մեր 50-60%-ով, ոչ թե լարյությամբ, այդի խնդիրը կա, էլ ուրուշ գազի խնդիր չենք ունեցել, գազը հաստանդի եղել է։ Իսկ ջրի այդ ընդհատումներով հոսքը չի հանգեցնում սառեցման։ Եթե դուս եկի անպայման, քանի մեր շենքի մեջ են եսնել, մենք չունենք այդ ձևի խնդիր։ Ում նոր դուսն է կրնասար, իհարկե կրնասար։ Իսկ տարվա մեջ գարնանը կամ աշնանը ինչպես է ջրի հոսքը։ Գարնանը լավ է, աշնանն է լավ եղել։ Մենք նեք կրնամ նաշեն մի օրը, ամս 39 նոր տարվան է, սաղ սուտկան էլ նոր չեկավ, բայց թեզ լուծեցին այդ խնդիր, որովհետև ժողովրդի խառնված է այդ օրերը, ուր ջերին ծախսը շատ-շատ է, մոտի 28-ին դուր 31-ը շատ-շատ է ջարին ծախսը, դուր համար է երևի թե հերիք չերավ։ Մենք ունինք տիլիֆու ջուր է, դիկե ախր հոսանքի հետ կախված է, մեկ չիմ դժվարություն է երևի, պաչայտինիլ է պոմպ կա, հեզետ եղադարել էին իմանալով, բայց դժվարություն ենք անով, դե հոսանք ծախսեն որ հոսանքն է փող է երևի, չեմ սեղմել ինգը ծախսել ես, սիլ։ Այս հարցի շուրջ դիմեցինք ջրամատակարարման ծառայության պետ Արզուն Գորոյանին, նա պարզաբանեց ասելով, որ այս տարվա ջրամատակարարումն անցած տարիների համեմատ իրականացվում է բավարար քանակությամբ։ Եթե անցած տարիներին ձմռան այս ժամանակահատվածում ջուրը բնականաբար հասնում էր ռեժիմով, այժմ այդ հարցը լուծված է։ Սակայն ինչքան էլ ջրի մատակարարումը կանոնավոր լինի, միևնույն է, կան հատվածներ, որոնք դեռ ապահովված չեն շուրջօրյա ջրով։